Գյումրի ռուսական 102-րդ ռազմաբազայի անձնակազմը 2016 թվականի գարնանից կհամալրվի բացառապես պայմանագրային զինծառայողներով, և այդ ժամանակվանից էլ ժամկետային վերջին զինծառայողները կհեռանան ռազմաբազայից։ Տեղեկությունը հաղորդում է ռուսաստանյան Ինտերֆաքսը, վկայակոչելով Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբին։ Աղբյուրը գործակալությանն ասել է, թե այս որոշումը կայացվել է դեռևս նախորդ տարի և նրա պնդմամբ կապ չունի Գյումրիում վերջին օրերին տեղի ունեցած ողբերգության հետ։ Նա հիշեցրել է, որ 2014 թվականի դեկտեմբերից ի վեր Տաջիկստանի ռուսական ռազմաբազայի անձնակազմում միայն պայմանագրային զինծառայողներ են ընդգրկվել։ Գլխավոր շտաբի նույն աղբյուրի համաձայն հավաքականներում նաև մանրակրկիտ կստուգեն արտերկիր զինծառայության ուղարկվողների բարոյահոգեբանական վիճակը։